համար ինքս էլ այս մարդը հետ Ասեք նոր տարի։ Մարդու իրավունքի պաշտպան զանգեք, էլի մեկ։ Պարտակ, ասեմ հանգիստ։ Մի վայրկյան, դուք եք մարդու էլի չես խփել, հա։ Հրավիրում եք տալի, բերման ետ։ Դուք ձերբակալում եք։ Չարացի համար մենակ պարզաբանում։ Ձերբակալում եք կամ ձերբակալում կամ գործ ունեք։ Մի վայրկյան, Մենք զանգում ենք մարդու իրավունքի պաշտպանի։ Դուք իրավունք ունեք մարդուն կամ ձերբակալելու կամ բերման ենթարկելու։ Հա։ Հիմա դուք այս մարդուն ձերբակալում կամ բերման։ Կոնկրետ ասեք, ինչ եք անում։ Իրան ներկայացնի Այսինքն, հրավեր չեք անում։ Հրավիրելով էլ վաղ տնտե։ Եթե ձեզ հրավիրում կոֆե խմելու, գալիս եք։ Չեմ հրավիրում։ Այդ պլակատը էս կողմ բեր, ինգե, պլակատը մի ցրի։ Համար ձեզ Պլակատը ոնց ինձ։ Մեր Սեփականությունն է։ Հա, պզիկը տար, պզիկը տար, որ ոչ մեկը տեն այդ պզիկը։ Հա, ձեզ ինչ, համար այդ մարդու սեփականություն։ Սեփականություն այնտեղ քո հասարակական ուրեմն տրանսպորտը չաստուծ եղա։ Այդ սեփականությունն է, ինչը ինձ ուզի կանի։ Սեփականություն ուզեմ հանրային տարածքում։ Հանրայինը Հարությանն է։ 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 Բոլորով եք բերում։ Հələ մի վայրկյան։ Բոլորով։ Այդ հեռախոսը վերջացրեք ու մեզ պատասխան տվեք։ Հանրայինը Հարությանն է։ Հələ հանգստացեք։ Բան ունեք ասելու, լսում ենք։ Լսում ենք ձեզ, ասեք։ Ասեք։ Հանրային տարածքներ չէ։ Որ տարածքի մասին է։ Ավտոբուսը կոնկրետ Ուր է տեսել եք, որ էս ապացուցեք, մարդիկ կգան կբերեն։ Հա, հենց որ կգան կբերեն, վախտել կբերեն։ Պարոն մենք գետանք, հետո ինչերը կապում։ Պարոն, տանում են, հետո լսում են։ Բերում են։ Իրավական Մարտակ, մարտակ։ Ոչ մի տեղ ամրագրված չի, որ դա կերպոտել է։ Ես ունեմ, մի րոպե, ես ունեմ Թերթիկները սաղին բաժնել։ Ոչ մեկը 100 դրամից ավել չմուսի։ Իրավունքը արտահայտում են այս տեսքով, չեն խոչընդոտել։ Հապրկել են արա Ոչ մի քաղաքացու ազատ Հա, այս մարդիկ էլ են նույն մարդը, ի՞նչ տարբեր։ Ինչու՞ն է։ Որտեղ է Որտեղ է արգելված։ Մի ծոռը 172 հոդված վարչական օրենքի։ Իմ համար այդ օրենքը Գերակա օրենսգիրքը Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Ցանկացած օրենք կամ ենթաօրենսդրական ակտ, որը չի համապատասխանում Սահմանադրությանը, ըստ Սահմանադրության նա վավեր չի։ Քչելու իրավունքը, իրավունք չունեն մենակ սեփականության վրա, ու մեկ էլ բանի հուշարձանների։ Պարոն գնդապետ, մեզ ասելու բան ունեք։ Միանշանակ։ Մենք բաժին հետագա Մի վայրկյան։ Ալո։ Ոստիկանի պատշաճ բան է։ Ճիշտ է։ Ոստիկանը քաղաքացու հետ արայով է խոսում։ Էդ ի՞նչ ձև ես խոսում քաղաքացու հետ։ Արայ տղեն Իրս մակլավուկներով ոստիկաններով Արայ տղեն Ես ասում եմ, Արան ո՞րն է ոստիկանը, Արա, Ես Ո՞նց եք ասում։ Ես եմ այդ տղան։ Ես եմ այդ։ այդ տղա։ Մենը բարձրացրա։ Ես Արանով է, դուք որ այդեցիք այդ տղա, ում ասում։ Բայց այրս քաշել է։ Ես որ արա ես ինձ ասում։ Ես ոչ մեկին արա չեմ ասում։ Բայց այրս Մի վայրկյան, վախեք ինձ արա այդ տղա։ Բայց այրս քաշել է, ում ես Ինչ հիմքով։ Ես հանգիստ եմ, հանգիստ, ինչու եք ինձ արա այդ տղա ասում։ Ինչ իրավունքով եք Արանք դուք եք բոլորդ։ Մենք արա ենք։ Լսի ուրեմն, ես արա չեմ, ու դու իրավունք չունես ինձ նման ձևով։ Ամոթ, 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 ամոթ։ Կարեք բաժին պարզաբանել համար, որ հանրային տարածքները չես կոտրում։ Տրապատը ես տանում էի տուն։ Հեռացիր, ոստիկան, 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 հեռացիր։ Ընկեր ջան, պպծենք մի հատ բազար անենք, բա ո՞րն է արա այդ տղեն, դա ոստիկանին պատշաճ վարելաձև է։ Ոչ չեք պպծի։ Բայց ինչ վարելաձև է։ Մի պպծի, Դուք այդ կարգավիճակում եք, ձեր մակարդակը այս Մակարդակը տենում են որտեղ է։ Ո՞րտեղ է, դուք պետք է տենաք, էլի դուք երևի պետք է գնահատեք։ Պարոն ոստիկան, Չեմ ուզում ուրիշ բան ասեմ, պագոններ ունեն։ Դուք վճարվում եք մեր հարկերից, պարտավոր եք քաղաքացիներին ծառայել և օրենքին ենթարկվել, ոչ թե ենթարկվել ինչ-որ քաղաքական դեբիլների։ Եղավ։ Օրենք չկա նման։ Ժողովուրդը սոտոեցին։ Ժողովուրդը անտարբեր մի եղել։ Այսօր մենք նայում եք ծաղը։ Ոստիկան, հեռացիր, ոստիկան, հեռացիր։ Հա, պարոն գնդապետ։ Մեր պարոն գործը թողել կակուն Եկել է ճիշտ ասում։ Ինչ ուզում եք ենե անում եք։ Այսօր առավոտը Արամ անեմ, ու դու չես կարա ինձ ասել։ Օրենքով ամեն ինչը կարող եմ։ Օրենքով ինչ ուզում եմ փորձել ա, Օրենքով ուրիշ է, բայց անօրեն չես կարող։ Հապա այն կանգնած Ելեք, ելեք, ինչ եք կանգնեցել։ Որ ուզում եք եկեք, քայլեցինք ժողովուրդ, քայլեցինք։ Հա, ժողովուրդ, քայլեցինք, գնացեք։ Մեր անվտանգությունը գնացեք Բաղրամյան 26-ում ապամեք։ Եկեք, եկեք, մլիցեք թող գալ։ Մլիցայություն ասա, մլիցայություն։ Ուսանողների բարձը բարձրացրել է, ո՞ր ծնողը ո՞նց պիտի տա այդ երեխեքի բարձը։ Ոչ մի կոպեկ ավել։